Նոյեմբերի 10-ին Հայաստանում երիտասարդության և տեղական ինքնակառավարման օրեր միաժամանակ նշելու առիթ եզակիները կարող են ունենալ։ Բարձրագույն դիմանկարների փոխարեն ուղղակի ներկայացնենք մեր եզակի այդ հերոսին։ Նարեկ Սահակյան ծնվել է 1986 թվականին, 2003-2007 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում, 2007-2009 թվականներին ծառայել է Հայաստանի զինված ուժերում, 2009-2011 թվականներին ուսանել է Երևանի պետական համալսարանի հնագիտության ֆակուլտետի մագիստրատուրայում, 2012 թվականից ղեկավարում է Տավուշի մարզի Սամանամերձ Բաղանի Սամայնքը։ Մինչ հայրենի Բաղանից մշտապես տեղափոխվել է, Նարեկը սովորում էր Երևանի պետական համալսարանում, մասնագիտությամբ հնագետ է։ Ուսանողական տարիներից Նարեկ Սահակյանը նետվեց քաղաքական դաշտ, անդամակցեց Դաշնակցության Նիկոլ Աղբալյան ուսանողական միությանը, ակտիվ էր հավաքներ, խորհրդաժողովներ, բողոքի ակցիաներ, հայ-թուրքական արձանագրությունները մերժող դեմի շարժում։ Մի բան նրան չէին հանդիպում ընկերները, կտրվել էր ուսանողական առօրյայից, բայց միության անդամներն արդարացնում են երիտասարդի բացակայությունը։ Արդեն 2 տարի է, ինչ Նարեկը ղեկավարում է Տավուշի մարզի Սամանամերձ Բաղանիս համայնքը։ Պետք է պայմաններ ստեղծել ապրելու, աշխատելու համար, ասում է Բաղանիսի 28-ամյա համայնքապետը։ Լուծված է գյուղի գազիֆիկացման հարցը, վերանորոգվել է Բաղանիսի միջնակարգ դպրոցը։ Դեռ պատերազմի տարիներին լիովին ավերված գյուղի մանկապարտեզին այսօր փոխարինում է վերանորոգված նախակրթարանը։ Գյուղում նաև լուծվել է գիշերային փողոցային լուսավորության հարցը։ Մեր կանադահայ կուսակցական ընկերների ֆինանսավորմամբ կարողացել են գյուղի 6 թաղամասել ապահովել գիշերային լուսավորության, որովհետև Սամանամերձ այս գյուղում շատ են կարևորում գիշերային լուսավորությունը, քիչ չեն եղել դեպքեր, եւ որ գյուղից եղել է անասնագողություն, եւ միջև հիմա պարզ չէ, թե այդ անասունը ինչպես է սահմանը հատել եւ այլ եւ այլ։ Գյուղը Սամանամերձ մյուս բնակավայրերի նման մի շարք դժվարություններ ունի։ Բաղանիսում լուրջ խնդիր է դարձել ոռոգման եւ խմելու ջրի հարցը, սկսվել է ջրագծի կառուցման աշխատանքը։ Այս ծրագրը շատ են կարևորում, որովհետեւ գյուղի առանձին թաղամասի համար պետք է կառուցենք այս ջրագիծը եւ մի փոքր կարողանանք մեղմել նրանց առօրյա այդ կեսական խնդիրը։ Բաղանիսում ջրի պակաս ունենք։ Նարեկը որպես երիտասարդ համայնքապետ օրինակ է շատերի համար։ 2 տարվա ընթացքում Բաղանիսում շատ խնդիրներ են լուծվել։ Իսկ օրեր առաջ երիտասարդ համայնքապետն իր գործունեությունն առանձնահատուկ եւ ժամանակակից տարբերակով էր ամփոփել։ Facebook-ի իրեջում հաշվետվություններ ներկայացրել ընտրողներին եւ համագյուղացիներին։ Դաշնակցական գյուղապետն ասում է, հպարտությամբ է կատարում իր աշխատանքը, աշխատանքի բացակայության պայմաններում Սամանամերձ գյուղում երիտասարդությանը պահելը դժվար է, ինքը սակայն համարձակվեց մնալ մի պարզ պատճառով՝ իր ապագան Սամանամերձ գյուղում է տեսնում։ Երիտասարդ համայնքապետի օրինակը ուսուցանող է։ Մեր հեռուստանկերության մանկական երկիր ծրագրի աշխատակիցները իրենց հասակակիցների հետ հավաքել են գրքերի մեծ խմբականակ։ Առաջին իսկ օրից որոշել են տալու են Նարեկ Սահակյանի ղեկավարած Բաղանիս համայնքին, եւ համայնքապետն է երիտասարդ, եւ Բաղանիսն է սահման պահող համայնք։ Սոնա Հակոբյան, Երկիրն այսօր։